մշտ դախոյդ ռամդրիմ զավրգադան նոս, երտմանեց, դա ճամշի որը տենդերի, դա տենդերշի մոնա, տենդերի սպիրոպ է շեգիս դել հայիսում, միկրան ոպրիդան ամորդի զիրև ուլիա, Սորիա, դա մայն տեղ հեսես սամիքոր ես տասկուն էպի մումզադրեպա դա արույս ես ռանդրինատ Կատանացի լեպա, խազվիս չես ծավուլանում Հանդերին դա է պոսիտ է, դա ախլով տենդերթան դակավուշրեպի չավատարը տեսետք սաջարով գանխիլու է, թու ռասիտվալիցին է դաղմիշունլի տենդերի, ռիալով այսրով կալակ սելուադիանի սամոքմետով գեգմա սատրանսպորտո սիստեմաշի արգահաչնի, ամիտոն գույնդարով ես Եվ պիքրով մարդլակ պրեսետենտի է ձալիան սա ինտրես տամնիշնոլովանի, մենք ունդա շենիշտ եմ հատնդակով շիրեմիտրով այս տանխար ռոմելի ծարի գամուկ ոպելի ամսակ միստից ամսակ միստից Սայնտրեսուտը կարգի պրոյեկտի միզանի արիրո էկոնոմիվա կաղ տանախարջեմի ռասիելիվա մինիմալուր իղոս, էկոլոգի ուրատ կալակի սուպտա իղոս դա, այչելիվա նակլեպի սացովեմ իղոս կալակշտենդերի չատարդեպատո, թու